Վերջերս իմ եկեղեցիս մեջ ուզեցի շարք սկսել եւ այդ շարքը Հիսուս Քրիստոսի հանդիպումները մարդկանց հետ, թե ինչու էս անոնց կյանքերը փոխեց այդ հանդիպումները։ Անփոխի հետ կհանդիպեր, բայց անհատներու հետ հատկապես, երբ որ կհանդիպեր, ի վերջո անոնց կյանքի փոփոխության առիթ ստեղծվեցավ։ Եվ այդ մեկը Հովաննու ավետարանն է, քիչ մեհ դոբիդի գարթան, բայց բամը ձեր մտքերը աշխատուցեք, Աստված Աստծո խոսքի մեջը, ինչպես երեք անգամ իր մատներով բամ մկրեց, իր ձեռքերով բամ մկրեց, գնաք հիշել առաջինը ուր էր, առաջինը, հինգ գտագրանի մեջ Աստված կսե, Մովսեսին դվավ դասը պատվիրանները իր մատներով կրված, օրենքը հատիկա ժողովրդին դալու համար, երկրորդ տեղը Աստված Փաղթասարի գոչունքի ադենը եւ հանգած սկսեց ցերքի ելավ Աստծո բադին վրա կրեց, okay, եւ հոն սա որ գշրվեցար եւ բագաս կտնվեցար, երրորդն այլ ինչպես մեր եղբայրը սավ Դերիսուս մադերով հողին վրա փամմը գքրեր։ Ես կուզեմ այսօր վերջինին վրա գետրոնա, թեև առաջին երկու ադը հիանալի խորունկ պատկամներ ունին, բայց երկրորդը ուր ինչպես եղավ, հատվածը սա է, երբ արդուն նորեն դաջար եղավ, բոլոր ժողովուրդ իրեն գուկար, և ինք կնստեր կսորվեցներ, թվիրներն ու պարեսեցները շնության մեջ բռնված գինը բերին անիգա մեջտեղը գանտեցնելով սին։ Վարդապետ այս գինը շնության մեղքը կործած ադեն բռնվեցա։ Մովսեսի օրենքը մեզի պատվիրեց այսպիսիները քարգոձել, հիմա տուն ինչ կսես ադորամար։ Ասիկա կսեին զանիգա փորձելու, որպեսզի անոր վրա անպաստանություն ունելու առիթ ունենան։ Բայց Հիսուս վարձ ռելով մադովը քետնին վրա գքրեր։ Սակայն երբ ստիպեցին հարցնելով իրեն, վեր նայեցավ եւ սա անոնց ցեզմե ամեն մեկը ամեղ եղող առաջին քարը տոնեդե ադոր վրա։ Նորեն ձրելով քետնի վրա գքրեր։ Անոնք այս լսելով իրենց խժմտանքեն հանդիմանվելով մեկիկ-մեկիկ դուրս ելան, ձերերենը սկսած միջև հեդինները։ Հիսուս մինակ մնաց եւ գինը մեջտեղը գայնաց։ Հիսուս վեր նայելով ու գնոջ մեն զատ մեկը չտեսնելով ասավ անոր, ով գին, ուր են անոնք, որ քու վրայովդ անպաստանություն գնեին։ Մեկը քեզ չթատաբարդեց, անիգա ասավ, ոչ մեկը։ Դեր Հիսուս ասավ անոր, ես ա քեզ չեմ թատաբարդել, քնա եւ ասկե հետո մեղ մի գործեր։ Ուրեմն կոնտեքստը ենթաող այս է բակմության։ Բայց մի քանի բաներ մեզ կզարմացնեն, մի քանի բաներ մեզ կշվարցնեն, վստահ որ ասկի առաջ խոսված է, թե ուր է մեղսագիծը այդտեղ, այս փարիսեցները եւ թբիրները իրապես անոնց սրտապատճառը ինչ է, որ այս թադավարությունը բացօթյա գնային, կարծես դրամայումը վերածած էին եւ Հիսուսի առջև բերած էին, քանի որ ըստ իրենց իրավասություններուն անոնք դեղմին վրա հանցակործը գրնային առնել, թադաբարդել եւ քարգոցել ըստ օրենքի, բայց այդ օրը որոշեցին բերել եւ Դեր Հիսուսի առջև տնել այդ գինը, որբեսի զինք թեմ հանդիման բերեն օրենքի հետ, այսին ձուղագը ցկել, զինքը հագարակ ծևացնել օրենքին, որբեսի իրենք փեմահարթակ ունենան, թե նայեցեք այս է այն վարդապետը, որուն գուզեք հետևի, բայց օրենքին հագարակ է։ Եվ ճիշտ այդ բոլորի մեջ է, որ Հիսուս իր պատասխանը գուտա քետնին վրա կրելով։ Մեր ժամանակը շատ չներեր, բայց գարժե երեք մեկնաբանություններ տեսնել եւ հարցված հարցումը պատասխանել. Հիսուս քետնի վրա ինչ կգրեր։ Ավետարանը մեզի չսեր, Երանի քիտնայինք, որ մադերով ինչ գրեց Դեր Հիսուս, բայց եղած այդ բոլոր ենթաողի մեջը, եղած գադարվածի մեջը Դեր Հիսուսի մատներով քետնի վրա գրելը թերևս երեք իմաստ պետքեր ունենար։ Առաջինը, օրենքը ինչ կսեր, օրենքը ինչ կսեր, Ղևդացվոց 20-րդ գլուխ 10-րդ համար, ով որ ուրիշ մարդումը գնոջ հետ շնությունն է
gam tratsin gnotsetsunutyunne anshush petke mertsvi shnatsonal shnatsialnar petke mertsvin bats ais martiga parisesen yet tbirner arten peranatsi orenk'a khaghtadzein vor mian mek ampastanial peradzein der isus hogin vra gkre anuna terevs ais megavor antsin kani vor ըստ փերանացի օրենքին եւ ասիկա մենք Թալմուդեն, Միշնայեն այդպես գգարտանք որ այդ փարիսեցները եւ քահանաները որոնք կփերային մեղավորը գսե անոր անունը քետնի վրա գքրեին որբեսի արցանակրեն թե հիմա ասիկա ամպաստանյալն է երկու վգաները պետք է լայն անոնց անուններն է քետնի վրա պետք է գքրեին եւ ապա քարգոզելոս անցնեին Դեր Հիսուս գսե որ դուք չրիկ այնիշ որ բիդնեք ես կգքրեմ քետնի վրա Հավանաբար առաջին իմաստը աս մեղավոր անցին անունը քետնի վրա գրել, բայց մեկ դարբերությունով, մեկ մեծ դարբերությունով առաջինի մեջ անոնք պիտի կարգոցեին, բայց Հիսուս անոր անուննալ իր մեղքերու ցանգին վրա առնելու որ ես անոր մեղքերնալ պիտի վճարեմ, ես անոր բարդքնալ պիտի վճարեմ, այնինչ որ ինքը մոդիկ աբակային Դեր Հիսուս ըրավ Եգավ եւ իր սիրո քուրքուրանքի շնորհքի հեղեղներով այդ բոլոր անունները սրբեց։ Պատկերացեք որ մենք բարդական ենք մեգումը եւ չենք կնարատ բարդ կդալ եւ անցումը մեջտեղ գել է Փարեսեր կամ գնա մեր ընտանիքի մեկը ասելու որ ինչ եք ու բարդ կդ անալին վրա սարցանակրե։ Թունալ բարդ կունիս հանցանք ունիս փարիոյական անալին վրա սարցանակրե։ Դեր Հիսուս այս գնոջ անունը եւ անոր բարդկերը իր վրա գարցնակրե քանի որ մեկը պետք է վճարե չէ բատկը չի գրնար այսպես մեկ մադիդով սրբվիլ վերցվիլ անպայման մեկը պետք է վճարե հանցակործությունը մեմնա մեկը չի գնա ասե որ վերցվեցավ այլևս անոր փոխարենը մեկը գա որ պետք է վճարե երկրորդեղ Դեր Հիսուս քետնի վրա գրելով այս քահանաներուն եւ փարիսեցիներուն գհիշեցնե այնինչ որ քահանան պետք էր ամեն օր գադարեր ինչ էր գադարելիքը ով որ այդ զոհը գբերեր եւ գհանցեր քահանային որ ասիգա թո զոհվի մադուցվի իմ եւ իմ ընտանիքիս մեղքերուն համար քահանան ներս կդաներ գզոհեր եւ դուրս կուքար եւ գսեր որ ասված ընդունեց բայց ինքը քահանան Մեջեր երբեք մորնար որ ինքնալ հանցավոր մեկն է, ինքնալ մեղավոր մեկն է, ինքնա գնալալ մեղք կործած է, պետք էր իր անձին համարալ զոհ մատուցաներ։ Հիշեցում մներ Դեր Հիսուսի գողքին, գոմե որ երբեք չմորնակ ովքեր, որ թուգալ այդ մեղքը ունիք, թուգալ ձեր վրա պետք է առնեք եւ թուք երբեք հանցակործությունը զերծեք։ Անոր համար գսե ով որ առաջին անց ինքզին կթասե որպես ամեղ թող առաջին քարն է դե հետաքրական է գերտանք եւ գբրբդենք եւ գտեսնենք որ այդ քահանան որ ինքզինքին զոհ պիտի մատուցաներ այդ զոհ մատուցանած ադենը գիտեք որ համարը կգարտար Երեմիա 17:13 եւ ասիկա գսե ով դեր իսրայելի հույսը անոնք որ քեզ գթողուն պիտի չամճնան Քեզմե հերացողները երկրին հողին վրա պիտի քրվին։ Քեզմե հերացողները երկրի հողին վրա պիտի քրվին։ Վասնզի դերը ցանկի ճուր աղբյուրը թողուցին։ Հիսուս իրենց վիճակը իրենց կբացատրեր։ Թուք որ գմորնակ որ մեղավոր եք եւ ուրիշին թադաբարդության յետևեն եք, գիտեք որ Երեմիայի խոսքը հոսքը քրվի գոր։ Քեզմե հերացողները երկրին հողին վրա բիդի քրվին եւ գսա անոնք իրենց խղճումը դանկեն հերացան երրորդտեղ Հիսուս հողին վրա քրելով գիտեք ինչ մեսեջ գուտար աս գնոջ եւ չորս կողմիններուն բացադրելու որ օրենքը որ գուքա եւ գթադաբարդե մեղքը հանցանք ամեն ինչը օրենքը որ այս փարիսեսեր եւ թբիրները որպես զենք բռնածային իրենց церկի մեջ եկած են ասելին որ նայ օրենքը ասիկա գսե օքեյ
tunici căses. Uremen, ais oren că vorbesc zenk prnadzein, tadabardelu, derisus ketni vra, inci căcăre, șnorki povantagutiuna. Vor ait orenki ujin bidi hachte. Șnorki povantagutiuna vor nerum bidi da. Șnorki povantagutiuna vor yegrort arit bidi da. Evanor amar aisorva khortazutiuna suzetsi gocel, yegrort ariti astvatsa. Մենք այնպեսի աստծուն մեկ գեդևինք, որ օրենքը առնելով մեր վրա թադաբարդությունը տնելու, որ Հավիդյան գորուստի մի երտակ, քանի որ օրենքը խախտեցիք, Աստված շնորհքը մեզի գուղարգե իր միածինի միջոցով, և գսե, որ ահա քեզի երկրորդ առիթմը, քնա և ալ մեղք մի կործեր. Հիսուս, գիտեք, դարօրինակ է, ինչու հարցում այդ գնոջ գուղե, որ գլուխը վեր գվերցնե, գսե, ուր են քեզ թադաբարդողները, այսինքն չի գիտեր, որ անոնք մեկ-մեկ կացին, հերացան, հարցում ինչու գուղ է գնոջ, որպեսզի ասե, որ քեզ թադաբարդողը, որ օրենքն էր, հիմա ուր կնաց, ուր կացին, և ցույց տալու, որ անոր դեղ շնորհքը եկավ, շնորհքը, որ ինքը վերցուց մեր բոլոր հանցանքները, և սա մեզի համար երկու հիմնական մարդահրավեր. Մեծ բաքի այս օրերում մեջը սրելիներ, թերևս մեր միտքը գուկա մեր հանցանքները, մեր սխալները, լուր կործած մեր հանցանքները, որ միան մենք գիտենք, միան շատ սեմ օղակ մը գիտեգամ, երբեք ուրիշ մեկը չի գիտեր, բայց մի ասված գտեսնե ադիգա, դերոջ արջև եվ որ գենանք, դերը մեզի գսե, որ գիտակցիր, թե մեկը ադոնք վրան առավ, և կնա երկրորդ անգամ մի կործեր. Ոչ անպայման ասվեսի ահավոր մեղքի մեջը կպնվին գսելով, կավլիցի, բայց հանցանքներ և մեղքեր, որ միան դերը գիտե, ձածուկ մեղքերեն ալ մակրեք ու ձարատ գսե, ձածուկ, որ մեկը չի գիտեր, միան ես իմ սրդիս մեջ գիտեմ, ես իմ ադոր մարդահրավերը գիտեմ, ինչքան գբայքարի մանոր թիմացը, երկրորդ առիթի աստծոմը ավելի մոդենալու օրեր են, և որ մենք հոգևոր ճանապարհորդություն ունենք թեպի խաչը և փառավոր հարությունը. Երկրորդ մարդահրավերը սիրելիներ, այն է, որ մենք, երբ որ այս շնորհքի առիթը կստանանք, ուրիշին ալ գուտանք, ովքեր որ մեզի հանդեպ բարդական են, ովքեր որ մեզի հանդեպ փարոյական իմաստով բարդական են, մենք ադիգա իրենց երկրորդ առիթը կշնորենք, ինչքան մեր ընտանեկան և բարեկամական կամ նույնիսկ եկեղեցական հոգևոր փոխհարաբերությունները թունավորված կլան, քանի որ անցյալին դեղմը, փամը ըսված է, խոսված է, արարքն է եղած մեզի դեմ, և մենք ադիգա փոխանակ հողին վրա կրելու, որ շուտով կմաքրվի և գերթա, ուր կրածենք ժայռերու վրա, այո, ժայռերու վրա փորակրածենք, որ չլա, որ ադիգա մորցվի, և ադի սերունդ է սերունդ կուտանք. Պատկերացեք, սիրելիներ, մենք որպես հայեր ինչքան սերընթային ողքը փոխանցենք ուրիշներու։ Նայիր հոս, աս անցին մեծ հայրը, քու մեծ հորդ ասանք ըրած է, անոր համար տուն և քու զավակներդ միջի մորնակ ասիգա։ Մենք ասիգա սերընթային ողքը փոխանցենք, ժայրի վրա կրած են գսելով։ Բայց Հիսուս եկավ հողին վրա կրեց, որպեսզի այդ իր սիրո հեղեղները ամենը լվա և դանի։ Մենք երկրորդ առիթի հավատացյալներ միտելանք, քանի գսե ձեր հորը բես սուրբ եղեք, քանի որ ինքը սուրբ է։ Հիսուս Նազարետ մտավ, առաջին թերևս մուտքն էր իր վարդապետական գոչումեն, աստուծմե այդ հայտնությունը ստանալեն հետո, որ Նազարետ եկավ, ամեն մարդ տեսան, բժշկություն գնե, նշաններ գնե, հրաշներ գնե, ելավ և գիտեք ինչ ասավ, շատ մփաներ գարտացածի գողքին Եսայի մարգարեն, ասավ, որ դերոջը ընդունելի դարին հայդար արելու, դերոջը ընդունելի դարին, գիտեք ինչ էր, հոբելինական դարին էր, 49 դարի թուն գունենաս ձարաներ, քեզի բարդ կունեցողներ, հողըդ ամենը քեզի է, 50-րդ դարին հողըդ լման միցկես, որպեսի օդարագանները կան, ադոնցմե բդուղը արնեն, բոլոր ձարաները ազատ մի դարձան արձակվին, քեզի բոլոր բարդ կունեցողներուն պիտի ասես, որ let it go,
Deroch întuneli darin aider. Nazareti joovurt naitsav asim vor mek gardetsink vor bitkasos hrashkner mi dnes yev mezi gses kor vor hima azad artsage let it go amor amar zink khavesh darin usam zisa chek taner kani vor aso khosne as israelner esogovor mek yegrort arits gstanank aisor yev vor dun gveratsarnank hisheng ad ayn tsika vorons kidenk vor mezi bart kunim paroyagan Երկրորդ արիթը խնդրենք Աստծո մե, որ մենք ամոնց տանք։ Եվ այս լափարի լուրը Աստված երեք անգամ մատներով քրեց, բայց երրորդ անգամ ամենախորունգ մեսեջը եւ բաժակը քրեց։ Օրդնյալը լայր խոսքը։ Ամեն։